Սիրելի ռադիոընկերներ, Շանթ ռադիոկայանի ուղիղ եթերում երեկոյան ծրագիր իր աշխատանքը շարունակում եմ եւ այսօր տեղեկացնեմ, որ տաղավարում ես ունեմ հյուր, մենք շատ ուշագրավ եւ կարեւոր թեմայի մասին ենք խոսելու։ Այսօրվա իմ հյուրն է Գյումրիի ժողովրդական ճարտարապետության եւ քաղաքային կենցաղի թանգարանի փոխտնօրեն Քրիստինե Պողոսյանը, ողջունում եմ ձեզ։ Ողջունում եմ նույնպես։ Եվ մենք այսօր կխոսենք մի շատ հետաքրքիր ցուցադրության մասին, մեր քաղաքը հյուրընկալել է եւ մեր քաղաքում սիրելիներս առաջին անգամ ցուցադրվում են Սերգեյ Փարաջանովի աշխատանքները, մեր հանրահայտ ռեժիսորի, լեգենդար արվեստագետի եւ ցուցադրությունը կոչվում է Մայեստրո Փարաջանով։ Այն բացվել է մայիսի 9-ին, եթե չեմ սխալվում, եւ մեր քաղաքի համար իսկապես մշակութային կյանքի առումով շատ հիշարժան կարելի ասել միջոցառում է եւ ինչպես հնարավոր եղավ Փարաջանովի աշխատանքները տեղափոխել Գյումրի եւ ընդհանրապես կազմակերպել հենց այս ցուցադրությունը։ Շնորհակալ եմ հրավերի համար, ողջունում եմ բոլոր ռադիոլսողներին։ Նշեմ, որ վերջերս մայիսի 9-ին Գյումրի ժողովրդական ճարտարապետության եւ քաղաքային կենցաղի թանգարանի մասնաճյուղ Սերգեյ Մերկուրովի թանգարանում բացվեց Մայեստրո Փարաջանով խորագիրը կրող ցուցահանդեսը։ Նշեմ, որ անցած տարի եւս ունեցել ենք համագործակցություն Փարաջանովի թանգարանի հետ միասին եւ ցուցահանդես ենք ունեցել Փարաջանովի հոբելյանական միջոցառումների շրջանակներում, այդ ժամանակ ցուցադրվում էր Փարաջանովի լուսանկարչական աշխատանքները եւ տեսնելով այցելուների, զբոսաշրջիկների մեծ հետաքրքրությունը դեպի Փարաջանովյան արվեստը, որոշեցինք այս տարի եւս համագործակցությունը շարունակել եւ միջթանգարանային համագործակցության արդյունքում ստացանք գեղեցիկ բացառիկ նորովի ցուցահանդես Մայեստրո Փարաջանով։ Ցուցահանդեսը նոր հնարավորություն է, մեծ հնարավորություն է Գյումրու, ինչպես նաև գյումրեցի այցելուների, զբոսաշրջիկների, քաղաք եկող բոլոր հյուրերի համար հենց Փարաջանովի ստեղծագործությունը տեսնել եւ վայելել մեր թանգարանում։ Ստեղծագործությունները 25 բնօրինակ աշխատանքներ են, հետաքրքիր են եւ ուշադրության են արժանի այն առումով, որ այնպիսի բացառիկ աշխատանքներ են ցուցադրվում, որ առաջին անգամ է դուրս եկել Սերգեյ Փարաջանովի թանգարանից եւ ցուցադրվում են նաեւ այնպիսի աշխատանքներ, որ նույնիսկ իր անվան տուն թանգարանում դրանք չեն ցուցադրվում, գտնվել են ֆոնդերում եւ ֆոնդերից տեղափոխվել է Գյումրի։ Եվ ինչպես է հաջողվել այդ ամենը բերել, հենց այդ մասին էի ուզում հարցնել, թե կոնկրետ նաև ինչ աշխատանքներ են ցուցադրված, հենց Սերգեյ Փարաջանովի կոլաժները, նրա ձեռքի աշխատանքները, նրան առնչվող իրեր, ինչպիսի համադրություն կա այս առումով։ Ուրեմն ցուցադրությունը ընդգրկում է Փարաջանովյան արվեստի, նրա բեմական, կախարդական աշխարհի բացահայտումն է, իր ստեղծագործական ֆանտազիայի անվերջ լինելու բացահայտումն է, ցուցադրվում են ապակյա, հետաքրքիր հայելային կոլաժային աշխատանքներ, կոլաժի ստեղծումը Փարաջանովի մոտ առաջացել է այն ժամանակ, երբ նրան արգելել էին ֆիլմեր նկարահանել եւ նա իր մտահղացումները, գաղափարները բոլորը արտահայտել է կոլաժներում եւ ինչպես նա էր նշում, կոլաժը դա սեղմված, խտացված ֆիլմի արտահայտումներ, շատ հետաքրքիր են այդ աշխատանքները, քանի որ Փարաջանովը որևէ դետալ, ասենք իր կտոր, թել, ապակի, որևէ իր դեն չեր նետում եւ նա ստեղծում էր մշակութային գեղեցիկ ստեղծագործ աշխատանքներ, երբ որ նայում ես Փարաջանովի աշխատանքներին դու կարող ես խորել, մտածել, հետազոտել եւ այն թույլ է տալիս քեզ բացահայտելու բարդ եւ բազմաշերտ կարելի ասել Փարաջանովյան աշխարհը։ Իհարկե նրա աշխարհը շատ բարդ եւ բազմաշերտ է, Փարաջանովի արվեստի երկրպագուների թիվն էլ կարծում եմ աշխարհում հիմա էլ գնալով ավելանում է, նա այն բացառիկ հայ արվեստագետներից, կինոռեժիսորներից մեկն է, որն իսկապես ունի առանց չափազանցնելու համաշխարհային հռչակ, համբավ, վերջին տարիներին նաեւ ժամանակակից փոփ արվեստում են ներգրաված տարբեր միջազգային շատ հայտնի արտիստներ, երգիչներ հենց անդրադարձ են կատարում Փարաջանովի արվեստին, իհարկե Հայաստանում ավելի շատ տարածված է միգուցե Լեդի Գագայի հանրային տեսահոլովակը, որը ոգեշնչված էր Փարաջանովի հայտնի ֆիլմից եւ արևմտյան շոու բիզնեսի տարբեր ներկայացուցիչներ էլ տարբեր իրենց տեսահոլովակներում մշտապես օգտագործում են այդ Փարաջանովի ոճը, նրա արվեստը եւ դա ինչ որ չափով նաեւ բերել է երկրպագուների բանակի ընդլայնմանը նաև աշխարհի տարբեր երկրներում, նաև գրառումներ են անում, ոգեշնչվում են եւ իսկապես խոսում են նաև այն մասին, որ նա արվեստագետ է բոլոր ժամանակների համար, բոլոր սերունդների համար
եւ սիրված բոլորի կողմից եւ արդյոք կա հետաքրքրություն ցուցադրության նկատմամբ ոչ միայն մեր քաղաքի բնակիչների, մարզի բնակիչների, այլև արտասահմանյան հյուրերի կողմից ինչպիսի արձագանք եք դուք նկատել։ Ինչպես նշեցի իմ խոսքում, մենք անցած տարի ենք ունեցել ցուցահանդես, այդ մեծ հետաքրքրությունն էր այցելուների, որ մեզ ստիպեց, այսպես ասեմ, որ այս տարի նույնպես ունենանք հետաքրքիր բացառիկ ցուցադրություն, այցելուների հոսքը մեծաքանակ է, ունենում ենք տարբեր ճաշակի, տարբեր տարիքի այցելուներ, ուսանողներ, արվեստասերներ, ինչպես նաև ունենում ենք այցելուներ, ովքեր ճիշտ է հետաքրքրված չեն Փարաջանովի կինեմատոգրաֆիայի ստեղծագործություններով, բայց նրանք գալով ցուցահանդեսը տեսնելով նշում են, որ եւս մեկ անգամ ծանոթանում ենք հայտնի ռեժիսորի աշխատանքներին, նորից սկսում են պրպտել, որոնել հետաքրքրվածությունը ավելի է մեծանում իրենց մոտ եւ ոգևորող է այն հանգամանքը, որ այցելուները նշում են, որ գալով այս բացառիկ ցուցահանդեսին մենք եւս մեկ անգամ նորովի բացահայտում ենք Փարաջանով մտածողին, Փարաջանով հանճարին ստեղծագործող մարդուն։ Եվ իհարկե նաև ոգեշնչման շատ մեծ աղբյուր է կարծում եմ նրա աշխատանքները, հատկապես նաև նրանց համար, ովքեր արվեստով են զբաղվում եւ ոչ միայն, բոլորի համար էլ ոգեշնչման աղբյուր է, որոնք նաև ինչ-որ չափով արտացոլում են նրա կյանքի նաև բարդ, դժվար ուղին, թե ինչ դժվարությունների, բարդությունների միջով են անցել, եւ միգուցե իր կենթանության օրոք նա այնքան էլ շատ մեծ քննադատանքի չարժանացավ, բայց իհարկե շատ կարեւոր է, որ մենք հիմա նրան հիշենք, գնահատենք, նրա արվեստը տարածվի եւ իհարկե հենց դա էլ լավագույն գնահատանքներից մեկն է, քանի որ նրան հիշում են, ստեղծագործությունները տարածում են եւ ձեր խոսքի սկզբում խոսեցիք, որ աշխատանքներ կան վերցված ֆոնդերից, ոչ միայն Երևանում, Փարաջանովի թանգարանից, ինձ հետաքրքիր ինչ ֆոնդերի մասին է խոսքը եւ դրանք բացառիկ ցուցանմուշներ են, ձեր խոսքից այդպես բարձ դարձավ։ Ուրեմն, երբ իմ խոսքում նշեցի ֆոնդերից, դա հենց Սերգեյ Փարաջանովի անվան թանգարանի ֆոնդերից էր բերվել այդ աշխատանքները, որոնք իրենց նույնիսկ թանգարանում ցուցադրված չեն եղել եւ առաջին անգամ մեր թանգարանում է ցուցադրվել եւ դա բացառիկ հնարավորություն է, որպեսզի յուրաքանչյուր այցելու զգա Փարաջանովյան շունչը եւ նշեմ, որ մինչեւ օգոստոսի 9-ը կարող են յուրաքանչյուր այցելու հյուր զբոսաշրջիկ վայելելու այդ հետաքրքիր հյուրովի ստեղծագործությունները։ Այսինքն մինչեւ օգոստոսի 9 ժամանակ ունեն, նաեւ մեր ռադիոլսողներին էլ տեղեկացնենք, որ մինչեւ օգոստոսի 9 կարող եք այցելել, իսկ կա մտադրություն երկարաձգելու, թե նման հնարավորություն դժվար թե լինի։ Ընթացքում կտեսնենք այցելուների հոսքից, հետաքրքրվածության աստիճանից կարող է նորից խնդրենք, որ մի փոքր ինչ երկարացնենք ցուցադրության ժամանակահատվածը։ Իհարկե նաև կարծում եմ մեր մարզի բնակիչների համար էլ է շատ կարևոր, նաև ուսանողների, աշակերտների համար, քանի որ ոչ բոլորը հնարավորություն ունեն Երևանում այցելելու Փարաջանովի տուն-թանգարան, որը միգուցե Հայաստանի զբոսաշրջային քարտեզի նաև Երևանի ամենագեղեցիկ եւ կոլորիտային անկյուններից մեկն է, եւ հյուրերը մեծամասամբ հենց այնտեղ էլ այցելում են եւ մեր քաղաքում այսպիսի բացառիկ հնարավորություն ունենք։ Եվ մի փոքր նաև կուզենայի խոսել այն մասին, թե առաջիկայում ինչ նոր նախագծեր ունեք այսպիսի բացառիկ, որ կարող եք ներկայացնել մեր ռադիոլսողներին։ Թանգարանը ինչ նոր նախաձեռնություններ ունի։ Ուրեմն մեր թանգարանը մշտապես ակտիվորեն աշխատում է նոր հետաքրքիր մշակութային միջոցառումների ուղղությամբ։ Միշտ թանգարան այցելելիս յուրաքանչյուր այցելուն բացի բուն ցուցադրությունից ներկա գտնվում մի շարք միջոցառումների, ցուցահանդեսների, ներկա պահին ունենք թանգարանային գիշեր միջոցառումների շրջանակներում բացվել է հետաքրքիր էլի ժամանակավոր ցուցահանդես, կոչվում է Ձիթողցյանների հայտնի եւ անհայտ էջերը, եւ Գերդաստանի ժառանգորդներից, հետնորդներից հայտնի նկարիչ Տիգրան Ձիթողցյանի աշխատանքներից է ցուցադրվում մեր թանգարանում, որը շատ հետաքրքիր է այցելուների համար, նույնիսկ այցելուներ ունենք, ովքեր խնդրել են, որպեսզի երկարացրեք ժամանակը, որպեսզի իրենց հարազատները, ընկերները եւս մեկ անգամ գան, վայելեն, զգան Ձիթողցյանների, այսպես ասած, շունչը։ Մշտապես կազմակերպում ենք թանգարանում նաև աշակերտների համար, նախադպրոցական տարիքի երեխաների համար մի շարք կրթական ծրագրեր, որը թույլ է տալիս, որպեսզի փոքր ժամանակվանից արդեն երեխաները կապվեն դեպի մշակույթին, սիրեն թանգարանը, իմանան, թե ինչպես է պահպանվում այնտեղ մշակութային արժեքները, եւ մենք մեծ սիրով աշխատում ենք, որպեսզի նորանոր մտահաղացումներ իրականացնենք, նոր ծրագրեր իրականացնենք մեր թանգարանում եւ մեր յուրաքանչյուր այցելուին պատմենք մեր քաղաքի, մեր թանգարանի գործունեության մասին եւ եթե այցելուն մտնում է Գյումրի
ժողովրդական ճարտարապետության եւ քաղաքային կենցաղի թանգարան այդ ժամանակ, այսպես ասած, ժամանակը կանգ է առնում եւ խոսում է պատմությունը եւ յուրաքանչյուր այցելու մեծ ոգևորությամբ, մեծ բավականությամբ դուրս է գալիս մեր թանգարանից։ Հիմա ենթադրում եմ, որ ամառային սեզոնին, երբ նաև արձակուրդների սեզոնն է շատերի համար զբոսաշրջային պիկի ժամանակահատվածն է ակտիվության, պետք է որ այցելուները ավելի շատ լինեն։ Ենթադրելի է այդպես։ Այո, իհարկե, այցելուների մեծ հոս կա, ամեն օր հիմնականում դպրոցական երեխաներ, դպրոցահասակներ, ովքեր Հայաստանի Հանրապետության տարբեր մարզերից գալիս են մեր թանգարան, ունենում ենք զբոսաշրջիկներ տարբեր երկրներից։ Հիմա ավելի նկատվում է մեծ հոսք, ինչ արդեն ձմռան գարնան ամիսներին։ Հիմա է արդեն պիկ ժամանակահատվածը, երբ մենք ընդունում ենք յուրաքանչյուր խմբերին յուրովի, սիրով պատմում մեր թանգարանի գործունեության, մեր քաղաքի մասին։ Բացի ձեր նշած այս վերջին նախաձեռնություններից Տիգրան Թիտողցյանի աշխատանքների ցուցադրության հետ կապված կան այլ նոր ծրագրեր, որոնք այս տարվա ընթացքում արդեն պլանավորել եք իրականացնել, թե դեռևս քննարկման կամ մշակման փուլում են։ Դեռևս քննարկման եւ մշակման փուլում են, ճիշտն ասած, տեսնենք, եթե ունենանք ինչ-որ նորություն, անպայման արդեն տեղյակ կպայենք հասարակությանը։ Եվ կրկին, եթե վերադառնանք այնտեղից, որտեղից սկսել էինք, մենք խոսում էինք Փարաջանովի մասին, ցուցադրությունը Մերկուրովի թանգարանում է կազմակերպված Փարաջանովի աշխատանքներ, ինչքան հասկացա, մեր ռադիոլսողներին էլ դա տեղեկացնենք եւ ամեն օր բաց է հանրության համար, թե օրերի սահմանափակումներ եւ ժամային սահմանափակումներ կան։ Չէ, ցուցադրությունը ուրեմն սահմանափակումներ չկա, ամեն օր բաց է, կարող են յուրաքանչյուր այցելու բացի երկուշաբթի օրվանից թանգարան այցելել ժամը 11-ից մինչև 6-ը եւ վայելել հետաքրքիր բովանդակալից ցուցահանդեսը։ Եվ ես էլ անկեղծ ասած թերևս զարդ չեմ ունեցել այցելելու Փարաջանովի այս ցուցադրությանը ծանոթանալու, անպայման ես էլ կօգտվեմ։ Սիրով համեցեք։ Կարելի է ժամանակ գտնել այս բացառիկ ցուցադրության համար, ամեն անգամ չէ որ մեր քաղաքում Փարաջանովի աշխատանքներն են ցուցադրվում, այն ամենը կապված է ինչ նրա ստեղծագործության հետ, կյանքի հետ, իհարկե նրա կոլաժները, աշխատանքները եւ ես ձեզ էլ շնորհակալություն եմ հայտնում հետաքրքիր զրույցի համար, շնորհակալ եմ որ ժամանակ գտաք եւ եկաք եւ ունեք ինչ որ հավելելու առանձին ինֆորմացիա։ Շնորհակալ եմ նաեւ ձեզ հրավերի համար եւ մեր ռադիոլսողներին կասեմ, որ անպայման այցելեն Գյումրի ժողովրդական ճարտարապետության եւ քաղաքային կենցաղի թանգարան, ինչպես նաեւ Սերգեյ Մերկուրովի տուն թանգարան, որտեղ ցուցադրված է Փարաջանովի հետաքրքիր ցուցահանդեսը։ Սիրով սպասում ենք մեր բոլոր այցելուներին։ Այնպես որ սիրելիներս, բացի թողեք այս հիանալի հնարավորությունը, իսկապես մեր քաղաքի մշակութային կյանքում շատ ուշագրավ ցուցադրություն է եւ հիշեցնեմ, որ ես զրուցում էի Գյումրիի ժողովրդական ճարտարապետության եւ քաղաքային կենցաղի թանգարանի փոխտնօրեն Քրիստինե Պողոսյանի հետ։ Շնորհակալ եմ հետաքրքիր զրույցի համար։ Մենք քննարկում էինք Մայեստրո Փարաջանով խորագրով ցուցադրությունը եւ հիշեցնենք, որ մինչեւ օգոստոսի 9-ը այն տևելու է, այնպես որ ժամանակ դեռևս բավականին ունեք այցելելու եւ Փարաջանովի աշխատանքները վայելելու եւ իհարկե սիրելիները շարունակեք հետևել մեր երեկոյան ճամփորդությանը։ Շանթ ռադիոկայան մեզ ոչ միայն լսում են, այլ նաեւ սիրում են։